Բարի լույս, իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Անձրևը մի քիչ առաջ ա կտրվել, գնում եմ աշխատանքի։ Եղանակը 100 անգամ փոխվեց։ Անձրև, արև, անձրև, արև։ Մեր մոտ ձյուն չի եկել, սիրելի հետևորդներ ջան, բայց հեռու սարերի գագաթները ձյունը սպիտակին էր խփում։ Հետո հենց արևի պենջը մի քիչ դուրս ա գալիս, այսենց հալացնում ա։ Երեկվանից նույն վիճակն ա և վայելում եմ բնության հրաշք տարերքը։ Փառք Աստծո։ Համարյա հասնում եմ իմ գործի տեղը, մի հատ կանգնեմ, էս կռներն էլ շանս տամ, էն ամբոտած տեղը լալվարն ա, ամբը փակել ա, համա թե լավ ձնել ա լալվարը, էս մի կռներին, սա էս ստոլբիցը դեսը, մի թիքա երևում ա, որ ձնած ա, բայց ոնց տենում եք, գադատափն էլ ա գնան չին տալիս, գուգութն էլ, հեսա մի քիչ աղակ գնամ, գուգութը մեր Շնող գեղի խորհրդանիշն ա համարվում, սիրելի հետևորդներ ջան, կամ էս կուռը, էս անկյունիցը, հրե սենց ա գուգութը, դրա վերի կուռն էլ ա ամբը փագած, բայց դի ձնել չի։ Էնքան լավն ա օդը, բայց թե ձմեռվա պես ցուրտ ա, լալվարի էն ձնած տեղի քամին սառը գալիս ա։ Մեր Գուգութ սարը ամենալավը էս մի կռնիցն ա երևում, ավելի բաց տարածքով ա երևում, ծիծեռնակնին էլ արդեն երգում են ըստի։ Հասա իմ գործի տեղը։ Ձեռիս մեջը քորակալի կարող ա, այսօր էլ փող աշխատեմ, աքլոր ծախեմ, փող աշխատեմ։ Սիրելի հետևորդներ ջան, օրը շաբաթ ա, առաջի հերթից եկել եմ տուն, խատած շորերս փոխել եմ, ոնց եմ կացել իմ տան ու իմ տնտեսության գործերին։ Քանի որ ռաուդեց վաղն եմ գնում գործի շաբաթ օրերը, էն էլ երկու հետ, երկրորդ հերթ էլ պետք ա գնամ։ Ռավոդեց հավերից դուրս չեմ անում, գալիս եմ ու նոր խատատ դուրս եմ անում, ցորենը տվել եմ արդեն, իրանք իրանց քոջուջին են անցկացրել, բայց ես էլ էի տրանքում մի որսկաճուկ բռնեցի, հետո ճիտը կտրել եմ, բմբուլը փետել, մաքրել, սազը գցել, պղինձն եմ գցել։ Էս ա որ այա, էփը վրակ ունի, հերեսեն։ Հա, մի կես ժամ տենց թողում եմ, հետո շուռուման եմ տալի։ Հենց որ էփը վրա է անում, մի քիչ մի կռան վրա է էփում, մի քիչ էլ էն մի կռան վրա է էփում։ Չնայած որ որսկաճուտ ա, ջուրն էլ լիքը լքցնում եմ, ինքը էփում ա, բայց որ շուռ ենք տալի, արդեն ավելի լավն ա ալում էլի, ավելի մենք համով ենք ուտում էդ միսը, մարդու բերանում հալվում ա, ուղղակի էնքան լավն ա։ Էն օր որ ասի կա, չկա, մի հատ էլ ինձ մարտիման էլ, էն ասոր իսկական հարմար պահն էր, քանի որ էդ անձրևը վրա կալավ, շփշփալ է, անձրև եկավ, էս պահին կտրել ա, արևը պսպղում ա։ Ինչ կասեք, բա մի հատ կոֆե չխմենք, ես որ չկարացի կոֆեն թարգեմ, ռավոտն էլ եմ խմել, մի հատ էլ հմի խմենք, չի խանգարի։ Մին ջուրը գցնեմ, էն աղացած միսն էլ եմ հանել, որ ետ գա, բլինչիկ կանեմ, շատ ա, կեսն էլ կոտլետ կանեմ։ Բայց թե առաջ բլինչիկը կանեմ, կոտլետի փայ միսը, ետ կդնեմ խոլոդը։ Էս հլա ջուրը, էս էլ կոֆեն, ցեխ այլել։ Կա, չէ՞ որ, ասենք, շորերս չփոխեմ, ճիշտ ա, մներդ իմ գնալ գործի, բայց որ տուն եմ գալի, իմ սևաշորերը հագնում եմ, ռաբոչի շորերը հագնում եմ, սիրելի հետևորդներ ջան, որ իմ դրսի շորերը մաքուր կենա, ասած խոսք ա էլի, շորը պհե ողջումը, որ քեզ պհե մարդամիջումը։ Դուք էլ դե հենց արեք։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, սենց մլորվել եմ, ասեք խի, Ես ուզում եմ գործեր անեմ, բայց անձրևը նոր ա կտրվել։ Գիտեմ ոչ ինչ գործ անեմ, որ մի տեղից սկսեմ, սաղ գործերը իրար խառնվել ա։ Քանի որ ծառի ծաղիկներին բաց ա ելել, ծառերը ծաղկել են, հենց այդ վախտեն, որ դեղ ենք փչում, որ այդ միրգը ճիճվա կալի, ոչ էլի, պետք ա այդ դեղը փչեմ, բայց թե թաց ա, հազիվ ծառերը մի քիչ չրչորոտել էր, ասի էդ էլ կանեմ, այդ գործով ձեզ կմիանամ, բայց էս մի հերթ անձրևը շատ եկավ, թաց ա էլի, եթե դե հենց դեղը փչեմ, իմաստ չունի, իրա նպատակին չի ծառայի էլի։ Հլա սենց մտքումս միտք եմ անում, տենամ ինչ գործ անեմ, մինչև երկրորդ հերթ գնալս դեռ վախտ կա էլի։ Ընդյան էլ որ գամ, ես ինչ գիտեմ, եղանակը ոնց կլի, ոնց չի լի, դեռ առավոտն ասի էլի, այսօր 100 ձևի եղանակը փոխվեց։ Մարտի եղանակ արավ, մարտը խելոք անցկացավ, հա, հլի անումը գիժ մարտ ենք դրել, էս պառավի ու լերի օրերը մեր կշտին անձրևային անցկացավ։ Դե ես արդեն գիտեմ, որ շատերիդ կշտին ձին ա եկել, էն էլ ինչ ձին, բա, մեջա եկել ա, ձմռվա պես ձմեռ տեհակ ետ, էռնակ ձեզ որ տեհակ։ Այդ տեսարանին ես շատ եմ սիրում։ Ճիշտ ա, համացանցում տենց նկարնով, վիդեոներով տենում եմ, բայց աչքի տեհածը ուրիշ ա էլի։ Ոնց որ տենց ասվում ա, չէ՞, ասում ա, եթե ուզում ես Հայաստանը տենաս, պետք ա մոտիկիցը տենաս, էլի, ամեն ինչին ձեռ տաս, կպչիս, սենց քու աչքովը իրական տենաս։ Դրա համար եմ ասում, էլի, ճիշտ ա, վիդեոնին տեհել եմ այդ շատ ձնի, դե մի կարող այդ շատ ձնից դուք նեղվել եք, ես էլ սենց ուրախ սրտով ժպտալով ձեր հետ զրույց եմ անում, հա, դե մեր կշտին ձին չի եկել, մենակ լարվարն ա ծնել, մնել երեկ ճոճկանա պոպլոզը սիպտակոտել էր, էդ էլ մի թի քար էր դուրս եկավ, էդ էլ հալվեց, գնաց, սոր ձնած չէր ճոճկանի պոպլոզը, ոնց սիրում եմ ասել, սիրելի հետևորդներ ջան, դե իմ աչքի եղաքին ա, դուրս եմ գալի, էդ ա ինչ, էդ եմ տենում, էդ առիթով ողջունում եմ Ճոճկան գյուղի հետևորդներին, ինչպես միշտ, և իհարկե էս մեր տարածաշրջանի բոլոր հետևորդներից Արճիս գյուղից էլ ունեմ հետևորդ, ով ապրում է Ուրալում հեռավոր, մանավանդ որ սհե մեր գեղի վառվառովը զրույց եմ անում, ինձ գրել էր, որ շատ ա հուզվում, աչքերը արցունքակալվում ա, հետո իմ զրույցնուցը իրա կարոտն առնում ա։ Դուզն ասած, գիտեմ ոչ, այդ հետևորդս տղամարդ ա, թե կնիկ արմատ ա, հա, քանի որ շատերի յութուբյան էջի անումը, ես ինչ գիտեմ, էն ինչեր են դնում, թվեր են դնում, տառեր են դնում, նկար էլ չեն դնում, որ գոնե դե հենց զգանանք էլի, էդով ա, էդով չի։ Հարգելիս, եթե դու ինձ լսում ես, ապա ողջույններս հատուկ քեզ։ Դե Ճոճկանը դեմ դիմաց հրևում ա, բայց Արճիս գեղը, էս մեր Խեչի դոշը որ կա, Սուրբ Սարգիս մատուռը, դրա էն մի երեսին ա, պուճուր գեղ ա սիրում, էն էլ ա մեր հրևան գեղը։ Էն որ գնում ենք դուզը, էդ կռնիցը լավ արևում։ Դուզը մեր շնորհ գեղի տարածքն ա, որտի որ ժողովուրդը վեց բաղ ու բաղ չեն յագձել, դենն ու դենը մենք էլ ընդ տեղ ունենք, ցորեն ցանենք, ցորենի արտ ունենք։ Իմ կոֆեն էլ պես մինչև ես ձեր հետ զրույց արի։ Կոֆես կլցնեմ, քանի որ հավերս դռանն է, սիրելի հետևորդներ ջան։ Ես կարալ չեմ էլի, իստի ոտս ոտիս վրա դնեմ, ձեր հետ կոֆեն կում-կում խմեմ, թե բա ձեր հետ եմ խմում, բայց սիրելի հետևորդներ ջան, համարեք, որ ձեր հետ եմ խմում, բա հավերիս մտիկ չանեմ, ձեր են վխտում ա։ Շներիս քշերը բաց էի թողել, բալկոնումն են քնում, իրար կշտի ծոց են անում, քնում են, էնքան լավն են, էն ծիտն էլ անցակ ենում, էն ճուղկն էլ ճռճռում ա, դրանք հաչում են, էնքան են հաչում, էլ ասելու չի։ Իրանց հաչոցի տակին տե հենց էլ քնել եմ։ Ռաուտը ժամը 7-ին վիր եմ կացել, տե հա անձրև ա, չողուն ա, գարունքվա անձրև ա, սուսուփուս նկարեցի, հետո մինչևը կոֆես եփեցի, սուս, փուս, հագնվեցի, գործի գնալու վախտն արևը մի թիք հա պիծկլտին տվուց, էդ էլ ձեզ մար նկարեցի ու գնացի գործիս։ Ընտեն էլ դե եկել եմ, արդեն Նույն բանը ամեն օր։ Մեմեն վաղ սաղս էլ, ասենք որ հրևանով կամ բարեկամնով վակվում ենք միտեղ, կոֆե խմելու զրիցի վաղն ասում ենք, օ, հա, էս սաղ օրը նույն բանը, ռաուդը իրենք կենում, նույն գործը, տեղը հվաք է, կոֆե է, ճաշ է, աման լվա, դե բա դրանից էլ լավ բան, սիրելի հետևորդներ ջան, բա դրանից լավ բան էլ ինչ կա, հրես որձկաճուտը արդեն էփը վրա կալավ։ Այնքան լավ եմ մաքրում, քափ չի անում։ Կարելի ա մի պտտել, համ էլ տենակ էլի, թույլ այս խփուլը մին դեսը դնեմ, այս կռունը դնեմ, որ լիասիրտ բռնեմ, հենց բարձրացնեմ տենակ։ Ես որձկաճուտ ասեմ, դուք եկա որձակ ասեք, կիլոյից ավել կլի, սիրելի հետևորդներ ջան։ Սրանից էլ լավ բան կսարքեմ էս ժամին էլ, էս ժամը ո՞րն ա, դե ճիշտ ա, մենակ դիմ ուտել, կեսը մին կուտեմ, կեսը մին, ինչ այլ էլ որ։ Հա, դե մի զրիցը ճիշտ ա, լավ բան ա, բայց ես գնամ կոֆեն բալկոնումը խմեմ, չգիտեմ, ձեզ էլ ինձ հետ տանիմ, թե չէ, քամի ա, հետո եղանակը էն չի էլի, ես մին գնամ հավերիս մտիկ անեմ, տենամ ինչ կա, չկա, կեսը ստի են, տենը մեկ որ շուտ-շուտ խլշկոտում եմ, պլպելին եմ տալի, այսինքն մտիկ եմ անում, լատենում եմ ինչ ա կատարվում։ Հիմի էն վախտն ա, սիրելի հետևորդներ ջան, որ սաղ ձմեռը ցորեն եմ տվել, պահել, պաշտել, ափսոս կլի, որ գոնե մի հատը ձերեն տանի։ Դե ճիշտ ա, ձերեն էլ Աստծու ստեղծածը մեմ են, ասում եմ, համա թե գրողը դրան տանի, թող գնա հանդի բաներիցը, վեր ու բաներ բռնե ուտե։ Հա, տենց, դե գնացի։ Հա, ջանը։ Հա, մի պատուհանից մտիկ արի, ես գնալ դիմ բալկոնն էլի, դուստին գնալ։ Սիրելի հետևորդներ ջան, երեկվա վլոգի ներքո ճոճկանեցի, այսինչ, այսինչ, այս պահին անունը միտս չընկավ, այ որ ասեմ, սիրելիս, եթե դու ինձ դիտում ես, գրել ես, որ աքլոր ունեք վաճառքի, ես պատասխանել եմ, թեխի եմ հմի հետ ասում սհե, որ չիմն էլ իմանան, որ ճոճկանեցին էլ ա ինձանից որձակ ուզում, կին ա հարցնում, նաև մի աղջիկ էլ էր կին հարցրել, գրել եմ, բայց քանի որ շատ կոմենտնի տեղ չի հասնում, ասում եմ, կարող ա իմ գրածն էլ ձեզ չի հասնում, քանի որ այսօր էլի մի գրառում կարդացի, որ իմ մշտական հետևորդուհի տիկին Անահիտ Գասպարյանը գրել էր վրդովված, որ ինքը գրել ա ու մնացել ա անպատասխան։ Իմ շատ սիրելի Անահիտ ջան, ախր քանի անգամ ասել եմ, չէ, որ դուք գրում եք, ես տեսնում եմ, պատասխանում եմ, բայց կորչում ա այդ անդերը, ես ինչ անեմ, մեղքը YouTube-ինն ա, մեղքը ոչ իմն ա, ոչ էլ ձերն ա։ Դրա համար հմի, դե որ զրիցն էլ, զրից բերուց, ասի ասեմ էլի, կարող ա իմ պատասխանը ձեզ չի հասել, դե էլ չեք, սենց ասեմ, որ դեռ ծախու որձակնի ունիմ, ուզում ա ճոճկանեցի լի, ուզում ա թեղուտեցի լի, ուզում ա շնորհեցի լի, եկեք առեք, տարեք, մի քիչ թեթևանա, որ ես էլ հանգիստ լինեմ էլի, որձակնին իրար հետ կռիվ են անում, հա, իրար կատար են պոկում, քանի կատարնին սլամ ա թա, եկեք տարեք անուշ արեք։ Էս աչքիս մի քիչ տակը ցձացնեմ, որ մարման դեպի։ Էս էլ ելը թեժացրի։ Ներքևի վրա տանեմ։ Դե վերևի վրա էլ ա ցձանում, ահա։ Կամաց, հանգցնեմ ոչ էլի։ Որ մարման դայփում լավն ա ալում, դե կոֆես խմեմ, էդ աստի խմեցի աչքիս, դուք էլ ձերը խմեք իմ հետ, սիրելի հետևորդներ ջան, էս էլ հենց ա ստացվում։ Հա, հովացել ա, լավն ա։ Տակ-տակ, ասենք որ շատ ցուրտ ալում, էդ վախտ ենք խմում, մեր ջանը եդագալի տքանում ենք, հետո դռանը կարում ենք գործանենք, կամ էլ որ մրսած տուն ենք գալի, տակն ա դիր գալի։ Ճիշտ ա, տե հեչ ցուրտ ա, սառը քամի ա փչում, բայց թե որ դուրս եմ գալի դուռը, ծաղկունք ա ուղղակի, էդ ծառերի ծաղկած ֆոտը օդումը պտիտ ա գալի քամու հետ։ Դե լավ է, այդքանը հերիք էր, որ ձեր հետ զրույց արի, սիրելի հետևորդներ ջան, սիրտս անհանգիստ ա, գնամ հավերիս հետևամ։ Կոֆեն խմելուց հետո եկել եմ բախչեն։ Պտիտ եմ գալի, որ հլա տենամ, ինչ գործ անեմ, որ տեղին էլի։ Հավերս արխեին իրանց քուջուջն անում են, կանաչ խոտը վայելում են։ Էսա շղկշղկալի ձուկ ելին։ Անձրևը մի քիչ առաջ ա էլի ետ գալել, դրա համա եմ մլորվում։ Սենց մլորված պտիտ եմ գալիս, որ տենամ ինչ գործ անեմ։ Հրես են անձրևի կաթիլնին դեռ ղրաղաթի տերևնու վրա պսպղին ա տալի։ Համա թե վերնուց էլ արևն ա պսպղին տալի, սիրելի հետևորդներ ջան։ Սոխակներս երգում են, ծիծեռնակնին էլ օդումը ցածահան պտիտ են գալի։ Ետ անձրև տի գալ աչքիս։ Գիտեք չէ, որ ծիծեռնակը ցածա թռչում, անձրև ա գալի։ Էս իմ սիրուն ղրաղաթի թփի ծաղիկնին են, որ ղրաղաթ տին դառնալ։ Հլա այս ինչքան լավն ա։ Անուշ էլ ֆոտ ունի, դրա համա էլ մեղուն, սա հենց հավաքվել ա։ Իրանց բզզոցը լսվում ա։ Այ սենց։ Գնամ լպատկեմ, փոցխը բերեմ։ Լա տենամ ինչ եմ անում։ Դուք մեղուների բզզոցը լսեք, էս մի կռանն ա թուփը։ Ես էլ գործ անեմ։ Էդ ի՞նչ ես գտել, զրանգի։ Ոսկուռ ես գտել։ Հա։ Որ ոսկուռ եմ տալի, կրծմրծորում են, մի տեղ պհում են, ետ գնում են, գտնում են, ետ կրծմրծորում են, իրանց ատամնին սրում են։ Սիրելի հետևորդներ ջան, մի լավ առակ կա, ասում ա, գործնով կանե ես ու դու, հացնով կուտե ես ու դու։ Էն օրը, որ անձրևը խնգարեց գործս, էս ղրաղաթի թփերի տակը, որ մաքրեցի պրծա, էս խոժոռ թթնուկու ոգը չաշկա եմ արել, կիսատ էր մնացել։ Մի երկու լպատկա վերան ա մնացել, միս հատ էդ չաշկեն դզեմ ու գամ։ Այստի, կիսատ էր մնացել։ Որ անձրևը վրա արեց, փրախեց։ Ջուր տամ կանաչ գետնի տակը գցեմ, հոլախոտերն էլ դենը գցեմ։ Որ չաշկեն կլորիկ սիրուն էլի։ Հետո ցեխ չի լինում։ Չաշկեն դզեց, իրա կլորիկությունը պհեց, սիրելի հետևորդներ ջան։ Ըստի այս տարածքը էլ եմ ասել, որ լավ փեյնափող ա, քանի որ դենն ու դենը որ շատ ապրանք պհեինք, փոցխը բերեմ, որ փոցխել տիմնին։ Այս տարածքն ուզում եմ փորեմ։ Էս երկու շարը, որ ամփուշ մոշ եմ գցել, էս մի կողքը եկա տարածք ա, մինչև էս քարերը։ Ըտի ուզում եմ փորեմ, մի բան կցանեմ։ Թեխի եմ ասում փեյնափող ա, հիշացնում եմ, քանի որ փեյնափողը ցեխ չի լում։ Ինչքան էլ ուզում ա անձրև գա, փեյնափողի գետինը ցեխ չի լում։ Պատկես մի նստիցի ցանեմ փողի միջին, հետո փոցխը քաշեմ, փոցխեմ։ Հավերին ճիշտ ա, ես այդքան սիրում եմ, բայց իրանք հեչ ինձ խղճում չեն։ Ետ գետինը քանդում են, գետնի տակի քարը երեսն են գցում։ Հմի ինչքանը որ փորել տիմ, մին փոցխը քաշեմ, երկու քարու մարկելի դեսը կգամ։ Դե ին խոժոռնին էլ ասել, որ փողի միջին ոնց հանես քարը ալում, գետինն առանց քար չի լի, մանավանդ մեր Հայաստանում։ Հա, դեսը քաշեմ, որն էլ փորելի պրաստ կգա, փողիցը դենը կգցեմ։ Ինչևը որ հավերի մա սետկեն ուզում եմ վենց ասնեմ, մնալով մնում ա, որ բան ցանեմ, ցանք սանեմ, հավերին գիրտ տուն տիմ անել, փագել տիմ։ Հմի դեռ թողում եմ, ազատ քուջուջ անեմ։ Էս կռանը, որ ասի մոշը բերել տիմ լրացնել, էդ էլ չի բերի։ Էս մայր թփերիսն ուզեի բերեմ, էդ էլ Քշոյու ցերեկ արավ տերևը վենձացրել ա, էլ հանեցի, ոչ էն աշունք կբերեմ։ Բայց ստյան մա, էն կռաներեսին, էն պատերի միջին, հիշում եք, որ ասի, ընդդիմանդրը թփեր ունել, հանել եմ, հմի կբերեմ, էն ստի կտնգեմ, կցանեմ։ Որն էլ ասենք, կասենք, ցանել ա, տնգել ա, երկուսն էլ նույն իմաստն ունի։ Ինն էլ ա մեր խոսքի վրա պեչատ չդնեն, ով ոնց ուզենա, դե հենց էս զրից կանե, կխոսի։ Հա, մեմեն մարդ կա, չէ, իրան փիլիսոփայի տեղ ա դնում, հա, ասում ա, տհեչի նհե ա, բայց թե մարդ ենք էլի, գործ ենք անում, զրից ենք անում, այսենց։ Էս ինչ տենց էր, էս մի քարը։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, հեն ու դենը որ շատ ապրանք պահենք, էս վառոդը տենում եք, որ ներկած էլ չի, մնել ա, ներկել չենք, քանի որ ապրանքատեր ենք հլում, դե դա ապրանքի դուրս գալու ճամփա ենք սարքում, մանավանդ եթե տարածք ենք ունենում, փառք Աստծու տարածքը կա, էս ճամփեն խոտ բերելու ճամփեն ա, այսինքն որ խոտ ենք բերել ավտով, էս ճամփովն ենք բերել, հետո ստի շատ խոտի թափուլնի ենք ունեցել, բայց գարունքը, որ այդ խոտը պակսել ա, ճիշտ ա, էն կողքին, որ հմի խնձորի եմ գցել, տանձի եմ գցել, սրգևլի եմ գցել, ըտի էլ էր մինչև գազի տրուբեն, վենց խոտի թափուլնի ունեինք գցած, էդ հմի ա որ ծառ եմ գցել, հա, մի խոսքով ինչ եմ ուզում ասեմ, ստի աղալ անեինք, դե գարունքները արդեն որ հանդերը արդեն խոտն ելում ա, կնանչում ա, ապրանքը դուս ենք անում, ապրանքը ձեն ա ածում, չոր խոտն ուտում չի, կանաչ խոտի ֆոտն առնում ա, ձեն ա ածում, հետո դե ապրանքատերն էլ դուս ա անում, շատերդ գիտեք, հետո էլ գոմումը պղում չենք գարունքները, ըստիսը հենց աղալ անենք, էս հաղարջի, էս ղրաղաթի թփերն էլ չկար, էս էլ եմ դե ես տնգել, հա, ըստի աղալ անենք, հետո ապրանքը ըստի անենք, որ հանդն անենք, հանդիցը որ գեին, ապրանքն ըստի անենք, ձի էլ պհեինք, սիրելի հետևորդներ ջան, սիրուն, կապիտ ձի էլ ունեինք, կարմիր ձի էլ ունեինք, վերջը։ Այդ ամեն ինչը արդեն էլ չենք անում։ Հետո այսքան տեղը, որ ապրանք հիմա աղալ էր, ըստի լավ դեդին ա դառել, փեյնաֆող ա դառել։ Այդ իրանց արտաթորանքը, որը դառնում ա, ասել նամոտ չլի թրիկ, թրիկն էլ չորանում ա, դառնում ա փեյն, դառնում ա ֆող։ Կովն ինչ ա ուտում, չոր խոտ, կանանչ խոտ, այդ ամեն ինչը չորանալուց հետո ֆող ա դառնում, սիրելի հետևորդներ ջան, էդ ա։ Բայց մի հետաքրքիր բան մի տսենք, հա, ուզում եմ էդ էլ պատմեմ, համ գործ անեմ, համ էլ հետաքրքիր զրից անեմ։ Հա։ Ուրեմն, հին ժամանակներում, որ թագավորություն կար, մի թագավորի աղջկա, մի աղքատ տղա սիրահարվում ա։ Այդ աղջիկն էլ այդ տղին ա սիրահարվում։ Ես համ զրից անեմ, համ գործ անեմ, ստի փոստին փորել, որ այդ ամփուշ մոշի թփերը բերեմ, ստի տնգեմ։ Հա, մոլախոտերը նախապես հանեմ, հո էլա էս կուռտին փորել։ Դուք իմ զրիցը միտներուդ պհեցեք։ Ահա։ Էլա էս հանեմ։ Ահ, պահ, պահ։ Էս են տեղին ծաղկող ծաղիկն ա։ Ամեն տեղ էլ տարածված ա։ Էդ էլ էդ։ Հա, վերջը։ Բայց թագավորը համոզ չի լինում, որ իր աղջկանը տա այդ աղքատին։ Աղքատ տղա, նա ինչ ունի, մի բան էլ ա, մի կով, մի լծկան եզը։ Բայց թե, դե որ աղջիկն ուզում ա, փախչում ա, թե փախչում չի, թե լե փախցնում ա, էդ էլ չգիտեմ, էս էլ բալբի տակրի ա, սա ստի պետքը չի հանեմ, սա բաղը լիքը բալբա ա։ Կամ էլ սհե ֆողով կհանեմ, սա սհե։ Բերեմ էս մի կուռը, ափսուզա էլի, մի տեղ գետինը կգցեմ։ Մարդ կա ուզում ա, ճարում չի։ Այդ աղջիկը, որ գնում է այդ աղքատի տուն հարսը, թագավորը խռովում աղջկա հետ, ոչ բաժինք ա տալի, ոչ էլած ապրուստ ա տալի։ Այդքան հարստության միջիցը միան սեղ անգամ տալիս չի։ Այդ աղջիկն էլ դե ճիշտ ա, այդ տղին սիրում ա, գնում ա, տղեն էլ սիրում, հոյ բուսաթով, թինգուքով, հա, գերվում ա, գնում ա։ Էլ մտածում չի, որ աղքատը ինչ կյանքով ա ապրում, հա, գնում ա, հետո գործ չի անում, դե հարսն ա գնացել, պետք ա ռաուդ վաղը վիկենա, հանդվոր հիմա հաց սարքե, աշխատող մարդ հիմա հաց սարքե, հա, անում չի, թե բա ես թագավորի աղջիկ եմ, ես մեր տանն արել չեմ, ստի խի անեմ։ Էդ ա, այդ աղքատ մարդիկ, հա մարդը, դե մարդն էլ հորը ենթակա, իրա ծնողին ենթակա, վաղվա օրենքնին տհենց ա ելել, որ ջահելնին իրանց ծնողնուն ենթակա են ելել, խուհումիկ բա պես չի ելել, մի անարխիա ա, անարխիա։ Հա, էդ այդ թագավորի աղջկանը մի կտոր հաց չեն տալի, որ ուտե։ Հա, այդ տղի հերն ասում ա, որ սովի, գործ կանե, այսինքը գործնով կանե ես ու դու, հացնով կուտե ես ու դու։ Իրանք հերու տղա, հա, մեր էլ չի ունենում այդ տղեն, որ տանը մերը լեր կարող ա, դե հետ չլեր, էլի մոր սիրտը ավելի ա ցավում։ Վերջը, բայց թե հոր խրատն էլ ուժեղ ա, էլի։ Այդ հարսին սոված են պահում, մի օր, երկու օր, թե 10 օր, էդ էլ իրանք կգիտենան, թե սովը գեշ բան ա, որ սովը զոռ ա անում, թագավորի աղջիկը կամաց սկսում ա կակղիլը, կամաց իրա չորսի կուռը մաքրում ա, շահի թախտիցը վեր ա գալի, թինգը տված տեղիցը վեր ա գալի, սկսում ա իրա չորսի կուռը մաքրելը, ավլելը, էփելը, սարքելը, ինչ որ գիտենում ա, հա, վերջը, դե հենց մի քանի օր քիչ-քիչ գործերը որ շտացնում ա, սկզբից քիչ հաց են տալի, երկրորդ օրը ինչքան գործ արած ա ալում, գործի արած չափով էդ տաչար թագավորի աղջկանը հաց ու ջուր են անում, վերջը արդեն էդ աղջիկը լորվում ա, բլորվում ա, իրանց սրտովն ա դառնում, արդեն իրար հետ սեղան են նստում, քշա, քշ, քշա, գնա հլա, էս ուր ես եկել, ըտի քանդում ես։ Ով էս երբ իմ սրանց տեղը սարքել, որ տուն անեմ։ Հա, վերջը, դե հենց, սիրելի հետևորդներ ջան, այդ աղքատի, այդ աղքատ տղի հերն ասում ա, արի աղջիկ ջան, դե որ գործ ես արել, գործնով կանե ես ու դու, հացնով կուտե ես ու դու։ Իրար հետ հաշտ համերաշխ սեղան են նստում, իրանց հացը ուտում են։ Անց ա կենում խելի վաղտ, թագավորի սիրտն էլ ա կակղում։ Ի, ասում ա, հլա վի կենամ գնամ տենամ, իմ աղջիկը շահած, պահած, բամբակի միջի պահած իմ աղջիկը այդ աղքատի տանը ոնց ա ապրում։ Գնում ա տենում, աղջիկը ձեռները քշտած, խմոր ա անում։ Հա, հայրիկ, ասում ա, եկար։ Վայ, ասում ա, ոնց թե դու խմոր ես անում, էս խի ես դու անում, բան։ Հա, է, ասում ա, հայրիկ ջան, դու գիտես ոչ, էս տանն ով գործ չանում, հաց չեն տալի։ Հլա վի, լվի կալ գնա դռներն ավլե, էս ա հանդվորը գալտի, դուռը մաքրել չեմ, հասցրել չեմ։ Թագավորն ասում ա, ոնց թե ես թագավոր մարդ, վի կենամ ավիլը վի ունիմ, թե դռներն ավլում եմ։ Հա, հա, ասում ա, հայրիկ, գնա ավլե, շուտ արա, թե չէ սա կգան, հաց կսարքեն, քեզ հաց չեն տալ։ Էդ ա, թագավորն էլ ինչ արած, իր աղջկանը լսում ա, դռներն ավլում ա, հա, և այդպիսով բարեկամությունը հաստատվում ա, գործն ով ա անում իրանք, հացն ով ա ուտում իրանք։ Դրա մահը, մի սիրելի հետևորդներ ջան, էս անձրևորով, որ շատ մլորված պտիտ եկա, դե ասի, որ մլորվել եմ, գիտեմ ոչ ինչ գործ անեմ, ծառերը ծաղկած պետք ա դեղ փչեմ, որ միրգը որակով միրգը լի։ Ասի գամ ստի մի քիչ գործ անեմ, որ էն որձկա ճուտը վրին էփում ա, հալալ ուտեմ, էլի, գործն ով կանե, հացն ով կուտե։ Այդ հենց էս պատմություննին լավ բան ա, որ գիտենում ենք, ես էլ իմ վենձերիցն եմ լսել, սիրելի հետևորդներ ջան, հմիկ էլ իմ լսածը ձեզ եմ ասում, որ դուք էլ լսեք, ու ի գործս մնաց գործ անեմ։ Հա, բանը, տփերը որ հանել եմ, էն մի կռանն ա, գնամ բերեմ, արդեն փոսը պատրաստ ա։ Գնացի բերեմ, ստի մոտիկ ա, բալկոնի տակին ա։ Բաշա։ Ես տփերը բերի, սիրելի հետևորդներ ջան, Էս այն պատի միջին, որ աճել էր, այն թփերն ա։ Էս անձրևն ին որ եկել էր, փափկել ա գետինը, հեշտ հանեցի։ Լա տես էս ինչ լավն ա, նայ։ Ծլերը սիպտակին ա տալի, էս թազա ճուղ կտի դառնան, հա տենանք քանի հատ ա, մին, երկու, երեք, չորս, հինգ։ Ուրեմն մի հատ խոժոռի հետ, մի հատ լավ ճղկան հետ, մի բարակ կդնեմ, կամ էլ երկու բարակ կդնեմ, երեքը մի տեղ, երկուսը մի տեղ։ Հետո շունքը որ կտենամ իրար խնգարում են, լպատ կեն տակը կտամ, տեղ փոխ կանեմ։ Թլա էս մինը ձեր հետ ցանեմ, հետո ուզում եմ մինչև գործի գնալս ստի փորեմ, էլի, քանի որ տեղը ցեխլող չի։ Այսենց, մի քիչ էլ իրարից հեռու-հեռու վեր դնեմ, էս խոտը փետ է ստի։ Ահա։ Դե գիտեք, որ մոլախոտը ամեն ինչից եկին ա աճում։ Գետինը թաց ա, լպատկիս վրա ծունկս դնեմ, էս ինչա։ Ստի որոշել էի, որ այն մայր թփերը բերենք այստեղ։ Ասի կարող ա էլի, որ տեղ փոխանեմ, բերք չի տա, ափսուզս եկավ, նրան աշունք կփոխեմ, մի կստի, ինձ հեռոֆով վրա տամ, տակ ռեմին ջգելով, որ մին ինքը տեղը ղայնվի էլի։ Այս է, շատ ընտիր է, լավ է, գետինն էլ թաց ա։ Ես շատ եմ սիրում ֆողի հետ աշխատելը, սիրելի հետևորդներ ջան։ Այս ամեն ինչը սրտով եմ անում, իմ կամքով եմ անում, որ իմ տան չորսի կուռը սիրուն էլի։ Բերք ու բարիքով լիքն էլի։ Գիտեմ ոչ թե ինչքան ձեր հետ զրից իրոք ինչքան կլի գնացած, ինչքան ուզում ա գնա, մտիկ կանեք, բոլորիդ բարի դիտում։ Չմոռանաք բաժանորդագրվել, լայքել, տարածել։ Եվ ինչպես սիրում եմ ասել, ձեր լավ ընկերներին ցույց տվեք իմ ալիքի տեղը, խորհուրդ տվեք բաժանորդագրվի, արի հավիկ մավիկ, էս մի վառիկը միշտ գալիս ա, հենց որ տենում ա գործ եմ անում, հրես սայ իրա փայն գտավ տարավ անձրևաւորթերը, որ հավը անձրևաւորթ ա ուտում, սիրելի հետևորդներ ջան, համ շուտ ձու ա ալում, համ էլ իրա մադա վիտամին ա համարվում, ոնց որ մեր մա խրովածը։ Այ տենց, խոզի մսի խրովածը էներգիա ա տալի, սիրելի հետևորդներ ջան, հավի որձակի միսը դիեթիկ միս ա, սպիտակուց ա, հատկապես դոշը, այսինքն կրծքամիսը։ Էդ դիեթիկ սնունդ ա, տավարի միսը արյան համար ա լավը։ Դե հենց էլի, ամեքը մի լավ հատկանիշ ունին։ Մենք էլ պետք ա գիտենանք, որ օգտվենք այդ բարիքներից։ Մի հատ սհե ոտկում եմ, որ պնդվի, տակռին կպչի։ Երկնքի միտքը խառնա։ Ետ անձրև տի գալ։ Հիմի չեմ ջրի, ոնց անես քշերը կգա։ Դեռ պառավի ուլան օրերի միջին ենք։ Սոր ամսի 11-ն ա, օրը շաբաթ։ Երեկ վլոգ չեմ արել, չկարեի վլոգ անեմ։ Անձրևոտ, եղանակը մռայլ, մարդու զրից անել էլ չի գեր։ Սուս փուս իմ տան գործին եմ կացել։ Այս տակռենին պետք ա լավ ջգեմ, գլխառատ չեմ անում էլի, որ էխատատ մոլախոտը գլուխը վիր չի քաշե։ Այսենց հավեսով, էս աչքիս ա կացքու տակռի ա, գիտես, հա էլի, էստեղ ա որ ստի մի բան ա ցիցելած։ Դե տենց ենք ասում էլի, բառ բառն ա բառ բառը։ Դե մի, էդ ա, ես ինչ անեմ։ Էս ինչ, այս էլ ա լոբաքոնի տակռի ա, ուշ։ Ստի որ ուզում եմ փորեմ էս եղեն, դեռ որոշել չեմ ինչ կցանեմ։ Սիմինդը որ ցանել եմ ձեր հետ, դեռ դուշ չի եկել, քանի որ ֆողը դեռ թամամ տքացել չի էլի։ Ճիշտ ասել, հենց կնանչել ա, բայց այդ մշակովի բույսերը պետք ա գետինը լավ տաքելի, որ դուս գան։ Էս լավն ա, սիրելի հետևորդներ ջան, ստի դեռ շատ անելիքնի ունիմ, շատ։ Հա, Հիմա սկսել եմ փորելը, այս տարածքը, բայց այս երկու բանը տեսը դնեմ, կորցնեմ, ոչ էլի տեղը շշկլվին, որ սա այս դի դնեմ։ Այս արանքն էլ դիմ փորել, սա այս երբենք իմ փորել դիմ։ Աչքիս ստեն սկսեմ, այ գլխարկ չի դրի, կեպի էլ ճարեցի, ոչ իմ սրտի լավը չէր։ Տղամարդու կեպի էլ խանութնումը, կնիկ արմատի կեպի չի ճարեցի։ Այս է։ Այս ինչ շատ խոսեց, սիրելի հետևորդներ ջան, հիմի հավեսով գործ անեմ։ Ըստի սկսել դիմ փորելը, որ իրանքնումը ուրիշ բան ցանեմ, էլի, քանի դեռ մոշի թփերը կուճուրա, ստի բաներ դիմ ցանել։ Այս մոլախոտերն էլ սհե, տակրին թափ դիմ տալ, ֆողը վեր դի գալ, հետո երգենքնի փորել դիմ, այ, երևում ա, լա, մի շուր տամ ճումբը հաստեր, պատկով տամ մին, այս է։ Օպա, և թենց շարունակ։ Գազն էլ որ մարմանդ եմ միացրել, հանգիստ եմ, մի քիչ գործ կանեմ, մինչև գործի գնալս։ Տանը շահ կլիմ, էլի։ Գիտեմ ոչ թե ճաշից հետո ինչ եղանակ կանե, կարող անձրևը վրա ունի, իսկի մի բան էլ ա կարենամ ոչ անեմ։ Քանի վերնուց գալիս չի, գետինն էլ ցեխ չի, ես փորեմ։ Պատրաստ էլի, էլի ցանելու մար։ Մենակ էս մի հավն ա գալիս տի, վառիկ ա, էն մնացածը գալիս չեն։ Սա ա ինձ հետ ընկերացել։ Ամեն դե ճաշակի հարց ա։ Գալիս անձրևավոր թերը, սիրուն ճգում ա։ Այս գործը շատ տի երկարիլ, սիրելի հետևորդներ ջան։ Ես ստի փորել դիմ։ Մի կես ժամ հլա նախ ստի եմ։ Փորելով եկել եմ, հասել եմ այսքան տեղը, սիրելի հետևորդներ ջան։ Տակրենին ջգելով, քարը ջգելով։ Այս թփերի արանքնին էլ փորում, որ մոլախոտերը չխանգարեն իմ ամբուշ մոշի թփերին։ Այդքան էլ եկել ա, չէ, բայց ցեխ չի, ցեխ չի ելել։ Կամ էս մի կռնուց ստի, էս մի արանքը անպայման պետք ա փորեմ, որ մաքուր էլի։ Թփերի արանքնին, որ շուռ ենք տալի, խոտեր կա որ, հողի տակին փթում ա, ավելի լավ հումուս ա դառնում։ Մենք արդեն ճանաչում ենք որն ա, որը չի։ Ահա։ Որը գիտենք որ, որը գիտենք որ գեշ մոլախոտ ա, նրան տկրահան ղրաղ ենք գցում։ Որն էլ գիտենք գեշ չի, նա կփթի, կկորչի, դե հենց շուռ ենք տալի թողում։ Սա մի օրինակ, էս մինը պետք ա համ լոբաքոլ կա, այն գեշ տեսակի լոբաքոլն ա։ Այն որ լպատկ են դեմը առնում, քարի պես թողում չի որ լպատկ են, աղա գնա հլա դեսը։ Լպատկ էս կոտրեն ոչ, պատկի պոչի չոր ա։ Չէ, խորնացնեմ։ Ահ, ֆոկեց։ Այ։ Համա թե պետք ա գնամ, որ չակին էլ հետևամ է, աղան էլ ու վախտը գլի։ Լա սրա տակրում։ Այ, ահա։ Սիրելի հետևորդներ ջան, հերվարա հաստակրիա, բթիցս հաստակրիա։ Սա եթե թողում, ետ կկպչի։ Այդ քարերի վրա գցեմ կչորանա։ Երկու շար էլ փորեմ, նոր գնամ։ Իմ Մարուշկան իմ կշտին ա, իրա փայ անձրևաբորթերը վայելում ա։ Վախում էլ չի ինձանից, կամ էլ խիտի վախիլ։ Իրա տերն եմ, հոպա, խոժոռ-խոժոռ ճմները շուռ եմ տալի։ Չորացած ակացքերի տակ լինել, հետնի դուս ա գալի։ Իհ, էս էլ ա բալբա, բայց թե էս մինը դենն եմ գցում։ Ահա։ Եղանակը շարունակվում ա էս պահի դրությունով, արևային ա։ Ես էլ գործս անեմ։ Այ սրանք լաւ կպել են, վրին բերք արևում արդեն։ Կոկոմատեղ էր ներևում ա։ Մի սուր ուտեղ փորեցի։ Կարելի ասել 2 մետր քառակուսի փորեցի։ Ասում եմ, գործով չլիմ, որ ցակի տակը վառվի։ Մնել տեղ արել, ջուրը ցմաքեց։ Սիրելի հետևորդներ ջան, գնամ տուն, դրան էլ հետևամ, աղանելու վախտը կլի, կարող է էփածել էլի, էլի։ Ամեն ժամին մտիկ անեմ, գործի գնալուց վախտն էլ կլի։ Գնացինք։ Ձեռին ես լվացի մի լավ։ Լա տենանք ինչ կա։ Լավ, վախտին էլ վրա եմ հասել է։ Միսը էփել ա, կաշին էլ ա գնացել։ Ընտիր ա։ Աղն անելու վախտն ա եկել։ Մի քիչ էլ աղի միջին կկենա, հետո կանջատեմ։ Աշխատանքի գնալուց դեռ ժամանակ ունեմ, սիրելի հետևորդներ ջան։ Աղը տարած եմ, սենց պտտեմ, որ լավ ջանը քաշե։ Էդի 3 րոպեն էլ անցկացավ, սիրելի հետևորդներ ջան, գազն անջատում եմ, որ ցակի միսը հանում եմ միջիցը, մինչև կհողանա, կդառնա ուտելու աստիճանի, ես էլ կպատրաստվեմ, հագուստս կփոխեմ, հետո կգնամ իմ երկրորդ հերթին։ Այսենց հավեսով, միսը արդեն ձեռիս հալվում այ, օպա, ընտիրություն։ Դե ինչ, սիրելի հետևորդներ ջան, ավարտեմ վլոգս և իմ գործերով նորից ու նորից ձեզ կմիանամ։ Լավ եղեք, համով բաներ կերեք և միշտ լավ գործերի մեջ եղեք։ Թելը կտրել եմ, մի հատ տենանք ոնց ա եփել, այսենց։ Իրան անջատվում է,